Ավանդը հայ ներկայիս գաղթօջախը բավականին երիտասարդ համայնք է։ Մոտ 3 տասնամյակի պատմություն ունի։ Կարճ ժամանակում հայերը կարողացել են ձևավորել ամուր եւ կազմավորված համայնք եվրոպական ամենազարգացած երկրներից մեկում։ Ովքեր ցանկանում են հայ պահել իրենց ընտանիքը, լավ գիտեն, որքան էլ զբաղված լինեն առօրյայով, այն ամենայնիվ անհրաժեշտ է ժամանակ գտնել համայնքային կյանքի համար։ Նոյեմբերին Հոլանդա հայ համայնքը համակ ուշադրությամբ հետևում էր Ամստերդամի միջազգային կինոփառատոնին։ Ցանկացած իրադարձություն, որը հայերի կամ հայկական խնդիրների հետ որևէ առնչություն ունի, դառնում է համայնքային թեմա։ Նիդերլանդների թագավորությունն առաջադեմ երկիր է, որտեղ այս կամ այն թեմաների արտարձման համար ըստ էության տաբուներ կամ արգելքներ գրեթե չկան։ Միգուցե դա է նաև պատճառներից մեկը, որ Ամստերդամում ամեն տարի անցկացվող կինոփառատոնը Եվրոպայում եւ աշխարհում մեծ հեղինակություն է վայելում։ Ին կայացած կինոփառատոնին մասնակից երկրների շարքում նաև Շվեդիան էր, որը ներկայացնում էր հայազգի կինոռեժիսոր Սյուզան Խարդալյանը։ Կինոփառատոնին ներկայացված Տաթիկիս դաջվածքները ֆիլմը պատմում է Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած հայոց ցեղասպանության եւ դրա միջով անցած հայ կանանց ճակատագրերի մասին։ Ֆիլմի ստեղծման աջակցել է Al Jazeera հեռուստաընկերությունը։ Գուզեի կանաց մասին պատմել։ Եվ զարմանքս մեծ էր, երբ որ հանգարց հայտնաբերեցի, որ հայտնաբերելիք փանչուկա կանաց մասին։ Այսինքն ոչ մի պատմություն կանաց մասին ընդհանրապես չէ գրված։ Կանաց պատմությունները չկան, կանաց մասին միայն գհիշվի այդպես, գնա 100,000 էջանոց քրկին մեջ միտեղ այդպես էլ կանաց բռնապարեցին։ Բայց այդ բոլոր ինչ կնշանակի, կամ ովքեր էին այդ կանայք, այդ կանանց հետ ինչ պատահեցավ, ընդհանրապես այդ մանրամասնությունները չգային, և ես հասկացա, որ ինչ որտեղ մենք խուսափինք այդ մասին խոսել եմ։ Ֆիլմի հիմքում Սյուզանն իր ընտանիքի պատմությունն է դրել։ Ամեն ինչ սկսվել է նրանից, որ երբ նա փորձում էր ուսումնասիրել, թե ինչ է կատարվել ցեղասպանության միջով անցած կանանց հետ, հանկարծ պարզել է, որ թուրքերի, քրդերի կողմից առևանգված հայ կանայք, որոնց տիպողաբար իրենց կինն էին դարձրել կամ իբրև հարճ էին ծառայեցրել, ձեռքերին և դեմքին դաջվածքներ էին ստացել, դաջվել էին ամբողջ կյանքի համար։ Այս փաստի բացահայտումը Սյուզանին ցնցում է։ Հիշում է իր տատիկի ձեռքերի և դեմքի դաջվածքները, որոնք իր համար անհասկանալի են և վախեցնում էին։ Բացահայտվում է տատիկի անձնական պատմությունն ու ողբերգությունը։ Տատիկը թուրքերի կողմից դաջված հազարավոր հայ կանանցից ու աղջիկներից մեկն է եղել։ Իսկապես զարհուրելի է հանգարց տեսնել, որ իր թաչուները, իր դաջվածքները իր պատմությունն են, և մենք երբեք չէինք մտածած այդ մասին։ Տատիկի ապրած ողբերգության բացահայտումը միանգամից պարզ է դարձնում, թե ինչու էր նա խուսափում ցանկացած ֆիզիկական շփումից, նույնիսկ թորնիկներին չէր գրկում ու չէր համբուրում։ Սյուզանը ֆիլմում անկեղծորեն խոստովանում է, երբ փոքր էր, տատիկին չէր սիրում, որովհետև ինքը սիրո ու քնքշանքի կարիք ուներ, իսկ տատիկն իր հետ երբեք քնքուշ չէր։ Միայն շատ տարիներ անց, երբ տատիկն արդեն չկար, դրա թորնիկները պիտի հասկանային տատիկի անսովոր, ոչ սիրառատ վերաբերմունքի պատճառները։ Գիտես ինչ, երբ որ երեխա ես, այն որ քեզ գսիրե գշոյի, դունալ իրեն փոխատարձ գսիրես կամ գշոյիս, երբ որ մենք այդ կուրկուրանքը չենք տեսեր իր մեջ, ընդհակառակը անեծքները ստացեր ենք իր մեջ, հիմա նոր անշուշտ ես հասկանում, որ ինքը ինչու այդպես էր, և չեմ ասել, որ խղճի խայթ, բայց երևի ափսոսանք, որ ավելի առաջ ես պետք է հասկանայի, և թերևս շատ ավելի բան կգրնային էլ հետը, որ չհաջողեցա անել, կամ այսքան միայն գրեցա անել իմ այս ֆիլմով։ Ես
Ցեղասպանության թեման մեծ ազդեցություն է ունեցել հեղինակի աշխարհայացքի ձևավորման վրա։ Ինչ կլիներ, ինչպիսի ֆիլմեր կստեղծեր Սյուզանը, եթե հայրենազրկված մի ամբողջ սերնդի ժառանգներից մեկը չլիներ։ Այսօր ցեղասպանության թեման Սյուզանի արյան ու մտքի կանչն է։ Իրականություն այն է, որ ես ամբողջ իմ կյանքը տվել եմ այս հարցերը ուսումնասիրելու։ Եվ կմտածեմ, ինչու շվեդացի աղջիկը, որ 17-18 տարեկան գլա, 19 տարեկան գլա, գրնա ինքը մյուզիկով ապրիլ և ուրիշ հարցերով հաջելի կյանք ունենալ, ես այդ հաջելի կյանքը չեմ ունեցած, որտեղ անտատար իմ ուսերում վրա սկացել եմ ինչ-որ հզոր բարդավորություն այս հարցը չմոռանալու։ Տատիկի դաջվածքներում իրականում միայն ցեղասպանության մասին չէ, որ պատմվում է, ամեն ինչ ավելի խորն է։ Սյուզանը նաև գենդերային խնդիրների մասին է բարձրաձայնում, կանանց հետ կատարված խոշտանգումների մասին ավելի քիչ է բարձրաձայնվել, ամոթ է եղել, անթույլատրելի կամ միգուցե մեկ այլ պատճառով, այնուամենայնիվ կանանց ողբերգություններն ավելի շատ տաբուների են վերածվել։ Աշխատանքիս ընթացքում դեսեր եմ այնպիսի ուսումնասիրություններ, որ 20-ական թվականներու սկիզբը, երբ որ այս գանայինք ինչ-որ ձևերով ազատվելով հասերեն վերադարձերեն հայության կիրք, հայությունը այս կանանց վրա դրածի զարհուրելի պարտավորություններ, առաջին մերժելով ընդունել իրենց, որովհետև իրենք տաճված են, բոլորը հասկանում էին, որ ինչ պատահած է այս կանանց հետ, այդ կանայք փորձած են իրենց տաճվածքները այրել, որպեսի ծերպազադվին, կրնակ պատկերացնել ասիդ տապելով, մարդիկ փորձած են այդ թվականներում իրենց զգուշությունը վերագանքնել, պլաստիկ սուրջն մեղած է Բեյրութի մեջ 1925 թվականին, պատկերացրեք, այսին այնպես մերժում եղած է այս կանանց նկատմամբ, որ մենք պետք է մի քիչ մտածենք, սկսենք մտածել ինչ են գրել, ինչ ըրացենք մենք այս կանանց նկատմամբ։ Երկրորդ փաստորեն հայդղակը մերժեին այս կանանց ընդունել։ Եվ օրինակներ են, մեկ իմ տատիկի ամուսնությունն էր իր մեծ հորս էր, փաստորեն որ պանոցի մեջ եկել են դուք երկուքդ իրար հետ կամուսնանաք և վերջ։ Գիշերը քոնս չի դանում, մեկ-մեկ լավի մանկությունով հիշում եմ, գիշերը քոնս չի դանում, չեմ ուզում հիշեմ, բայց դա հնարավոր չէ, չեմ գարում մորանը, հնարավոր չէ, չեմ գարում մորանը, մայրության գնում հորը սարելին, կնատ ինդարավոր գնացին, տեսակ տույմ լացել, սելայ հորը սել նվազագով նարարը սպանդություն, մագությունից բարդ են մեզ ապցիր, դեմ մա Հայաստանով դենակ ասված էր ես միսնայ։ Սյուզանի նպատակն էր ստեղծել իրական պատմություն, այնպիսի մի ֆիլմ, որը կթակի բոլոր դիտողների սրտերը, անկախ ազգային պատկանելությունից։ Ես ռեժիսոր եմ, ինձ համար ֆիլմ ամեն մարդու համար է, հայ, չինացի, արաբ կամ եգիպտացի, ինչ որ ուզում եք, տարբերություն չներ ինձ համար։ Եվ երբ որ ես ֆիլմ գնեմ, ինձ համար հիմնականը պատմություն պատմելն է, և եթե ես պատմություն պատմելու մեջ չաճողեմ, նշանակի ես իմ գործի մեջ չեմ աճողած։ Տատիկի դաջվածքներն արդենից ցուցադրվել է Al Jazeera հեռուստաընկերությամբ և մեծ արձագանք է ունեցել։ Դաջված հայ կանանց պատմությունները ցնցել և հուզել են նաև օտարներին, նույնիսկ նրանց, ովքեր մինչ այդ Հայաստան երկրի ու հայերի մասին միայն հեռավոր, մշուշոտ պատկերացում ունեին։ Ֆիլմը օրը շարունակ ցուցադրվեց նաև Նիդերլանդներում։ Ցուցադրության բոլոր օրերին դահլիճը լեփլեցուն էր։ Տատիկի դաջվածքների պատմությունն իմանալու էին շտապում ոչ միայն Նիդերլանդներում ապրող հայերը, այլև հենց իրենք, հոլանդացիները։
Սանայ Մեխենը, Նիդերլանդների 5 քաղաքներից մեկը։ Այստեղ փոքրիկ հայկական համայն կա եւ գործում է հայկական Կիրակնորիա դպրոց, որի աշակերտները հիմնականում Նայ Մեխենի շրջակա բնակավայրերից են։ Դպրոցի տնօրեն Տիկին Սվետան հայաստանցի է, ով ճակատագրի բերումով հայրենիքից շատ հեռու Նիդերլանդներում հայտնվեց։ Օտար երկրում իր կեցությունը նա փորձում է նաև ինպաստ հայրենիքի եւ հայրենակիցների կազմակերպել։ Մայրենի լեզուն կորցնելով հայրենիքին կապող ամենաամուր թելը կկտրվի։ Տիկին Սվետան փորձում է այդ թելն ամրացնել։ Այստեղ ոչ միայն անուբն ենք սովորեցնում, այլ հայոց պատմությունը, աշխարհագրությունը իրենց երկրի մասին, շատ մեծ ինֆորմացիա են ստանում եւ փոքրիկ պատմվածքների միջոցով։ Մեր դերը շատ մեծ է նրանց որպես հայ կրթել, դաստիարակելու եւ մեծացնելու գործում։ Մեկ օրը մեկ կիրակին շատ քիչ է երեխայի հոգում մայրենին ամրապնդելու համար։ Որքան էլ գենետիկ հիշողությամբ մայրենին սովորելն ավելի դյուրին լինի, այնուամենայնիվ, եթե շաբաթվա 6 օրերը գրեթե ամենուր դպրոցում, դրսում, ընկերների հետ նիդերլանդերեն ես խոսում, մեկ կիրակին լեզուն չի բրկի։ Դրա համար Կիրակնորիա դպրոցի կողքին շատ կարևոր է, որ հյուրացրածը երեխան տանն ամրապնդի, ընտանիքում միշտ հայերեն խոսվի։ Ի վերջո լեզուն հայ մնալու գրավականի թեպետ կարևորագույն, բայց միայն մի մասն է։ Հայ երեխային հայեցի դաստիարակություն է անհրաժեշտ, որ հայկական լինի ոչ միայն լեզուն, այլ մարմնի յուրաքանչյուր բջիջը։ Շատ աշակերտներ, որոնք ավարտել են, գնացել են մեզնից, բայց կապը մինչև այսօր կա, որ մեր ցերեկույթներին կամ երեկոներին գալիս են, ակտիվ մասնակցում են եւ օգնում են, պատրաստակամ են։ Հայրենի ու հայկականի ուսուցումը յուրահատուկ խթան է դառնում երեխաների գենետիկ հիշողության արթնացման համար։ Հայրենիքն այսպես ավելի մոտ, ավելի ծանոթ, հետևաբար ավելի սիրելի է դառնում։ Իրենք երևի ենթագիտակցաբար են դա հասկանում, այսպես չեն ասում, թե հա Հայաստան, իմ հայրենիք, բայց մեր գործնային է, որ մենք երեխաներին կարողանում ենք հասկացնել այդ բանը։ Բոլորի մոտն էլ այդ զգացումը, հայ լինելու զգացումը կա։ Երեխաներին հարցնում ենք, ուզում եք գնալ Հայաստան, հա ուզում ենք, ինչի՞ եք ուզում, գնանք, մեր երկիրն է, տեսնենք, գանք, շատ ուրախ են, շատ էմոցիոնալ են այդ ամեն ինչը ընդունում։ Անդրանիկ Նիրանը հայ է, արդեն 8 տարի է յուրաքանչյուր կիրակի մոտ 30 կիլոմետր ճամփա է կտրում եւ հարևան Արնհեմ քաղաքից այստեղ է գալիս։ Դուստրը Մեղեդին արդեն ավարտել է Կիրակնորիա դպրոցը, իսկ կրտսեր որդին Քևինը շարունակում է ուսանել։ Դա չի նշանակում, եթե հիմա կարևոր չի, մենք երբեք չպետք է լեզուն սովորեն կամ երեխայք չսովորեն։ Մենք էլ Պարսկաստանում կարող է երբեք կարիք չի եղել, բայց կարդացել ենք, սովորել են, նույնպես էլ մեր երեխեք։ Պետք է սովորեն, պետք է իմանան ինչ են, ով են։ Եվ աշխատում ենք սեր տանք իրանց, որ կարողանան սովորեն։ Թե չէ, երեխա, երեխա է, եթե չսովորի, չի սովորի։ Մինչ երեխաները դպրոցում մայրենին են սերտում, ծնողները ժամանակ չեն կորցնում։ Որպեսզի սպասման րոպեներն ավելի արագ թրչեն, մայրիկներն ու հայրիկներն իրենց ժամանցն են կազմակերպում։ Կանայք թեյի կամ սուրճի քաղցր սեղանի շուրջ զրույցներով, իսկ տղամարդիկ էլ ավանդական նարդի խաղալով։ Եվրոպայի սրտում ապրող հայերը հայապահպանության իրենց գործելակերպն են մշակել։ Այստեղ ամենամյա Եվրատեսիլը ընդ որում թե մանկական և թե մեծերի հայերի մեկտեղում հանդիպելու, միասին հուզվելու և ուրախանալու, հայ մասնակիցներին միասնական հոգևոր քաջալերում և նրանց օգտին միասնավար հաղորդագրություններ առաքելու հնարավորություն է։ Հայկանայք նույնիսկ լոտոն հայերով հավաքվելու առիթ են դարձրել։ Խաղացողների շարքերում կան արդեն պրոֆեսիոնալ և ֆավորիտ համարվողներ։ Համեղ ուտեստներով բեռնված սեղանը հայ կանանց գոնությունը չի պակասեցնում։ Ողջ ուշադրությունը կենտրոնացած է դեպի խաղաքարերն ու սեփական քարտերը։
այստեղ բորբոքվում են հայուհիների գրքերը։ Գործը վեճերի առավել եւս կռիվների չի հասնում։ Յուրաքանչյուր խաղակեսից հետո խաղի մանրամասների կարճ քննարկում, իսկ խաղի ավարտին հաջորդում են արդեն բուրըն քննարկումները։ Ասում են Տիկինսոնան միշտ է հաղթում։ Ընդդումների հետ համաձայնում է նաև հենց ինքը։ Տարբեր տեսակի վիճակախաղերում, նույնիսկ մոլախաղերում հաջողության անիվը միշտ իր կողմ է պտտվում։ Սովորաբար Տիկին Մայրանուշը լոտո խաղացող կանանց խմբի անբաժան անդամն է, սակայն Տիկին Մայրանուշն առավել հայտնի է իր եփած դոլմայով։ Ասում են Հոլանդիայում ամենահամեղ հայկական դոլման նա է եփում։ Ինձ մարդ չի էլ որ ես իմ դոլման չհավանի։ Ես որտեղ, որ երկիր են ելել եմ, Պարսկաստան ելեմ, իմ դոլման հավաներ են, Հայաստան ելել եմ, իմ դոլման հավաներ են, Ամերիկայա գնացել իմ դոլմայի համը։ Այսօր պետք է 200 հատ դոլմա փաթաթվի։ Սիրով եւ սերնդեսերունդ փոխանցվող բաղադրատոմսով պատրաստվող դոլման հայրին հիշեցնում է Հայաստանը, իսկ հոլանդացիներին համի լեզվով պատմում հերավոր փոքրիկ լեռնային հայոց երկրի մասին։ Փաթաթել ես ծևը ես Հայաստանից եմ սովորել, բայց մենք ուրիշ ծև ենք եր փաթաթում։ Հիմա մի հատ ես փաթաթեմ Պարսկաստանի ձևով փաթաթում ենք, էսենց փաթաթում ենք, էս հիմա էսենց տանում ենք, էս էսենց փաթաթում ենք, էսենց, էս Պարսկաստանի ա, Քարակուսի, էս Պարսկաստան էսենց փաթաթում ենք, բայց Հայաստան եկան տեսամ երկար են փաթաթում, երկար են։ Հայկական սփյուռքը ձևավորվեց հայոց ցեղասպանության արդյունքում։ Հայրենազրկված հայերը դարձան ողբերգություն վերապրածների, ցավի ու կարոտի կրողները։ Միգուցե սա հայկական ֆենոմեններից ևս մեկն է՝ ցավը փակել սրտի խորքերում, լինել երջանիկ, հաջողակ, բայց եւ ձեռքը միշտ պահել ցավող վերքի վրա։ Սրտի չսպիացած վերքով ապրող աշխարի տարբեր կողմերում ծրված հայերը հայություն, հայկական, հայեցի բառերը նոր գույներով ու երանգներով հարստացրին։ Մի օր բոլոր այդ գույները մեկ ներկապնակում կխմբվեն։ Մեծ ու միասնական, ամուր ու հզոր Հայաստանի խաղաղ ու անամպ երկինքը կներկեն։